Սեպտեմբերին Լարսի անցակետում ստեղծված իրավիճակով պայմանավորված խնդիրների առաջ են կանգնել նաև արքայանարնջի չրի արտահանմամբ զբաղվողները։ Ապրանքի գինը ներքին շուկայում միանգամից 500 դրամով նվազեց։ Նման բան երբևէ չէր եղել։ Նման դժվարության առջև կանգնել էին նաև ռուս-ուկրաինական պատերազմի առաջին տարում։ Այս տարի նախատեսել ենք 2500 դրամի միջին գինը, որ պահպանվեր, բայց Լարսի հետ կապված իջավ էլի, ու շատ իջավ։ Գինը, որ իջնում է, հետո մի քիչ դժվար է բարձրանում։ Հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ, որ գինը կամաց-կամաց բարձրացնենք, այնտեղ էլ պետք է իրանք աշխատանքներ տանեն այդ առումով, որպեսզի գինը պահպանվի էլի։ Արքայանարնջի չրի պահանջարկը ռուսական շուկայում շատ մեծ է։ Հարութ Խաչատրյանը նշում է, տարեկան 80-ից 100 տոննա արտահանում է իրականացնում։ Այժմ մթերված բերքն իրացնելու միայն երկու տարբերակ ունի, որոնք նույնպես ռիսկային են։ Կամ պետք է պահենք, հետո հետագայում գինը բարձրանա, հետո վաճառեմ, դա էլ ինքը ռիսկային բաներ ունի, էլի, հա։ Կարա հետո էլ ինչ-որ խնդիրներ առաջանա, որովհետև ոչ մի բան չկա, էլի, ստաբիլ բան չկա, էլի։ Կամ էլ պետք է վաճառենք ես գներով, չգիտենք, էլի, վերջը, կամ զրո կանգնենք, լավ կլինի, էլի։ Մենք հիմա պետք է նաև արքայանարնջի արտահանման այսպես գործընթացը կազմակերպենք Եվրասիական տնտեսական միության կանոնների համաձայն, այսինքն արգխերը պետք է կոնկրետ մագնիշավորված լինի, պահպանման պայմանները իր տեղը լինի և այլ անհրաժեշտ պահանջներ, որոնք նախատեսված են Եվրասիական տնտեսական միության կանոններով, աշուշտ սրանք լրացուցիչ ծախսեր կարող են պահանջել։ Ցավոք կառավարությունը այս պահին նրանց այդ ծախսեր փոխհատուցելու որոշակի ծրագրեր չունի։ Այս տարի հայկական արտադրանքի արտահանման 52%-ը բաժին է հասել Ռուսաստանին, իսկ վերին լարսով անցնում է արտահանման 80%-ը, որը եղանակային, երբեմն ԵԱՏՄ կանոնները չպահպանելու, երբեմն էլ քաղաքական հարցերով պայմանավորված կարող է փակվել։ Դրանից խուսափելու համար նախ պետք է մեր տնտեսվարողներին սովորեցնել Եվրասիական տնտեսական միության կանոնները և պարտադրել, որ նրանք պահեն։ Սա մեկ, երկրորդը պահել ռուսական կողմի հետ հնարավորինս լավ քաղաքական հարաբերություններ, այսինքն եթե խնդիրներ են իհայտ գալիս, ապա փորձել լուծել տեղում։ Մենք ունենք վերին լարսում մաքսային կրծորդը պետք է գործի և իր տեղի կապերը հեղինակություն օգտագործի, նման խնդիրները հնարավորինս քիչ լինեն։ Եվ երրորդ կարևոր գործոն այն է, որ մեր արտահանողները պետք է նաև ունենան այլ ընտրանքային ճանապարհներ։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով, բացի այս ամենից, անցյալ տարվա համեմատ մեր ապրանքը ռուսական շուկայում ավելի է թանկացել, պայմանավորված ռուբլու աժեզրկմամբ։ Արտահանողները, եթե իրենց վրա վերցնեն այդ ծախսերը, ապա իրենց ապրանքը կարող է դառնալ ոչ մրցունակ։ Այսինքն այստեղ է նաև հիմնական խնդիրը, որին պետք է անդրադառնանք, որ իրական արտահանումը Ռուսաստան բավականին ուշ խնդիրներ ունի պայմանավորված ռուբլու աժեզրկմամբ տրանսպորտային ծախսերի աճը։ Ռուսական շուկան պահել, բայց միևնույն ժամանակ զարգացնել նաև արտահանման դիվերսիֆիկացիան։ Էկոնոմիկայի նախարարի պնդմամբ մեր կառավարությունը դրա շուրջ աշխատանքներ է տանում՝ Իրանի, Հնդկաստանի, Չինաստանի, Ճապոնիայի և այլ երկրների հետ համագործակցության ակտիվացման լուրջ քայլեր են կատարվում։ Նախ պետք է նշեմ, որ մենք չենք ուզում ինչ-որ մի երկրի հաշվին ուրիշ երկրի հետ հարաբերությունները լավացնել, ուղղակի գիտենք, որ մեծ պոտենցիալ կա բազմաթիվ այլ ուղություններով, բացի արդեն առկա լավ աշխատող ուղություններից, որ ուղղությամբ պետք է իհարկե տկնաժան աշխատել, որովհետև այդ նոր շուկաները ըստ էության այնքան էլ հայտնի չեն իրենց, չգիտեմ, սպառողների վարքագծով, սպառողների նախասիրություններով եւ այլն, եւ հաճախ անհրաժեշտությունը լինում այդ շուկայի համար նոր ապրանք արտադրել, եւ դա արդեն անհամեմատ ավելի լուրջ աշխատանք է, քան ինչ որ հիմա արվում է։ Տնտեսագետը նշում է, որպես վերին Լարսին այլ ընտրանք առաջարկվում էր Բեռները տեղափոխել նաև Լաստանավերով, բայց վրացական կողմը չի ցանկանում աշխատել ռուսականի հետ։ Հարցը կարգավորելու համար հարկավոր է պայմանավորվել կողմերի հետ կոնկրետ դրույթների շուրջ, սակայն տարիներ շարունակ խնդիրը վերջնական լուծում չի ստանում, և մեր արտահանողներն էլ շարունակում են ինչպես բելքի ու ժամանակի, այնպես էլ ֆինանսական կորուստներ ունենալ։